Իրենք ուզում լուծեն։ Ուզում ենք շրջաններից ապահովել մարդկանց ներկայություն խորհրդարանում որպես ինքնանպատակ, թե ուզում ենք ապահովել քաղաքական գործիչների ներկայություն խորհրդարանում որպես նպատակ։ Հիմա մի օրենքի քննարկման ժամանակ շեշտում ենք խորհրդարանի դերը բարձրացնելու, կուսակցությունների կայացման համար եւ այլն շեշտադրում անում ենք մի կոմպոնենտի վրա, մեկ այլ առումով։ Շեշտադրում անում ենք մեկ ուրիշ կոմպոնենտի վրա։ Եթե ստացվի, որ այս երկու կոմպոնենտները իրար հակասում են վերջնարդյունքի տեսքով, հիմա խորհրդարան ենք մենք ձևավորում։ Այդ խորհրդարանը կձևավորվի 100% շրջանների, մարզերի ընտրյալների միջոցով, թե միայն Երևանի դրանից խորհրդարանի ոչ որակն է փոխվելու, ոչ էլ տվյալ մարզի սոցիալ-տնտեսական իրավիճակը։ Առավելևս մազերի ընդդրված պատգամավորների առկայությունը խորհրդարանում ամենևին չի նպաստել տվյալ մարզում քաղաքական ուժերի կայացվածության աստիճանի վրա։ Ոչ էլ մարզի զարգացման վրա, ոչ էլ քաղաքական մշակույթի ձևավորման վրա տվյալ մարզում։ Դրեք Հայաստանի պատմությունն այեք, վերջի 20-25 տարվա խորհրդարանի մեջ մասնակցություն ունեցած մարզերի ընդդրված պատգամավորների թիվը և դա տենդենցը տվյալ մարզում քաղաքական գործընթացների զարգացման, ուսակցությունների աճի, ձևավորման, քաղաքական կուլտուրայի կամ եւ այլի վրա։ Ինձ թվում է, սա Երևանի թե իրար հետ կապված լինի, բայց իմ խորին համոզմամբ բացարձակապես իրար հետ կապ չունի։ Եվ եթե հիմնավորում ենք փակ կամ բացը, հիմնավորենք խորհրդարանի շահից ելնելով, ոչ թե հիմնավորենք Տավուշի մարզից մարդ կլինի թե չի լինի հիմնավորում, որը հեչ կապ չի ունենալու խորհրդարանի որակի։ Շնորհակալություն։